Բարև ձեզ, սիրելիներս։ Մենք շարունակում ենք ռեյկին եւ մենք լեկցիաների շարքը, հա, այսպես ասենք, եւ այսօր անցյալ անգամ մի փոքր ծանոթացանք ռեյկիին, ինչ բան է ռեյկին, ռեյկի էներգիան, ռեյկի ակունքները։ Այսօր ուզում եմ ոչ մանրամասն, շատ մանրամասն սկսենք ծանոթացումը ռեյկիի սկզբունքների հետ։ Որովհետև համենայն դեպս երբ որ անհատական աշխատանք է գնում աշակերտների հետ, մի քիչ այս ռեյկի սկզբունքների մեջ խորանալը, ռեյկի սկզբունքներին ուշադրություն դարձնելը մի քիչ ինձ մոտ թերի է, ես շատ եւ մտածում եմ, որ անպայման պետք է դրան ուշադրություն դարձնել եւ դրա համար որոշեցի, որ մենք պետք է անպայման ռեյկի սկզբունքները լավ ուսումնասիրենք, լավ հասկանանք, ու այդ սկզբունքներով շատ-շատերը ձեզանից իսկապես այս սկզբունքներով են ապրում, որովհետև ռեյկին իր գործը անում է, բայց իհարկե մանրամասն հասկանալը, սովորելը ու հետո այդ սկզբունքները վերցնելը, ճիշտ ու այդ սկզբունքներով ապրելը շատ ավելի գտնում ենք, որ ճիշտ է, քանի որ որոշել ենք, որ ռեյկին պետք է զրոյից սկսենք, այնպես որ մենք այսօր ծանոթանալու ենք ռեյկիի 5 սկզբունքներին։ Ուրեմն նախ ասեմ, որ ցանկացած ձևավորված համակարգ, եթե դա արդեն համակարգ է, անպայման ինքը հենվելով իր, ասենք, ոչ թե իր, այլ հենվելով դասական կարգավորիչ սկզբունքների վրա, անպայման այդ համակարգը ինչ-որ սկզբունքներ պիտի ունենա, ստեղծում է իր սկզբունքները, արդեն իր պատվիրանները, իր համակարգին համապատասխան պատվիրանները։ Եվ եթե այդ սկզբունքները, այդ պատվիրանները ճիշտ են, իհարկե խոսքը վերաբերվում է հոգևոր ինչ-որ համակարգի, եւ եթե այդ պատվիրանները ճիշտ են, ճշմարիտ են, ուրեմն անպայման դրանք այդ ճանապարհով գնացող մարդուն հասցնում են, ուրեմն նրան, որ մարդը փոխում է իր վերաբերմունքը իր հանդեպ, փոխում է վերաբերմունքը շրջապատի հանդեպ, աշխարհի հանդեպ, Աստծո հանդեպ։ Այսինքն պատվիրանները, եթե իսկապես ճշմարիտ պատվիրաններ են եւ մարդը ապրում է այդ սկզբունքներով, այդ պատվիրաններով, իր ներսում շատ խորը փոփոխություններ են տեղի ունենում։ Դե ռեյկին էլ գիտենք, որ ինքը ձևավորված համակարգ է, ինքնաբուժման, ինքնամաքրման ձևավորված համակարգ է եւ հավատարիմ մնալով դասական, այսպես ասած, դասական սկզբունքներին, հավատարիմ մնալով բացարձակի ճշմարիտ օրենքներին, ռեյկին աշխարհին ներկայանում է իր 5 սկզբունքներով։ Այդ 5 սկզբունքները անցյալ դարի 20-ական թվականներին, մենք անցյալ անգամ դրա մասին խոսեցինք, որ ճապոնացի վարպետ ուսուցիչը, ռեյկի վերահիմնադիրը Միկաուսուին, շատ հետաքրքիր ձևով վերհանեց, հրաշքով իսկապես վերհանեց այս սկզբունքները եւ այդ սկզբունքները դարձան աղոթք յուրաքանչյուր ռեյկիստի սրտի համար։ Իսկապես ամենասկզբում մենք շատ պարտաճանաչ ձևով այս սկզբունքները անընդհատ կրկնում էինք եւ իսկապես այդ սկզբունքները կամաց տարիների ընթացքում մտան մեր մեջ, ոնց որ ինտեգրվեցին մեր գիտակցության, մեր բանականության մեջ։ Ինչ են իրենցից ներկայացնում այս սկզբունքները, ուրեմն սկզբունքների կրկնողությունը շատ հետաքրքիր արդյունք է տալիս, որտեղից ոնց է սկսվում աշխատանքը ընդհանրին սկզբունքների հետ։ Սկզբունքները պետք է առավոտյան եւ երեկոյան կրկնել։ Եվ գիտական ապացույցներ կան, գիտական փաստեր կան, որ երբ ցանկացած ձևավորված միտք, ցանկացած դրական ձևավորված միտք, եթե 2000 անգամ մարդը կրկնում է ինչ-որ ժամանակահատվածում, այդ միտքը դառնում է իրականություն։ Եվ ինչ է տեղի ունենում իրականում։ 1000 անգամ կրկնողությունը նրա համար է, որ եթե այդ հարցի վերաբերյալ ինչ-որ սխալ կոնցեպցիաներ կան մարդու մեջ, դա ջնջվում է, հաջորդ 1000-ի կրկնողության ժամանակ այդ դրական ձևավորված այդ միտքը, որը կոչվում է աֆիրմացիա, արդեն
լրիվ մտնում է մարդու գիտակցության մեջ։ Մտնելուց հետո գիտակցությունը անցնում է հաջորդ գործի, ոնց որ ուղեղը սկսում է այդ դարձնել իրականություն։ Այսինքն, տեսեք մի փոքրիկ ոնց որ տեխնիկա հիմա մենք այս բանի սովորեցինք, սկզբունքների հետ կապված մենք խոսենք, բայց ցանկացած, ասենք ինչ որ մի բան, որ ուզում եք ձեր կյանքում կատարվի, լավ բան իհարկե, 2000 անգամ կրկնում եք դա, ենթադրենք, օրինակ, ես առողջ եմ, կամ ես ամուսնացած եմ, ենթադրենք աղջիկները ամուսնացած չեն, ես ամուսնացած եմ, կամ չգիտեմ, ինչ ցանկություն մարդը որ ունի, դա 2000 անգամ կրկնում եք ու ոնց անեք, որ հիշեք կամ ոնց պատկերացնեք, դա անպայման չի մի օրվա ընթացքում, չնայած եղել են մարդիկ, որ մի օրվա մեջ նպատակ են դրել 2000 անգամ կրկնել են, բայց ժամանակ է պետք, այսինքն այդ մի օրվա բան չի դա, էլի, կարելի է անել 21 օրվա մեջ, 21, ասենք 2000-ը բաժանում է 21-ից, տակ ինչ որ թիվ է ստացվում, հետո մոտավորապես ինչ է ստացվում, 80 քանիս ելել։ Վերջը, լավ։ Հետո դա բաժանում է, ասենք, առավոտ երեկո կամ ցերեկ կամ առավոտ երեկո, ինչ որ մի թիվ եք ստանում ու ասենք օրվա մեջ դա սկսում եք կրկնել, իսկապես աշխատում է։ Հիմա տեսեք ինչ է լինում այս սկզբունքները, ես այսօր մտածեցի, որ մենք հիմա միասին կկրկնենք սկզբունքները, ես բարձրացիան կասեմ, դուք մտքում կկրկնեք, ու ոնց որ մի հատ sense սկիզբը դնենք, համ էլ մի փոքրիկ մեդիտացիոն, խաղաղ վիճակով կրկնենք, ասեմ, որ սկզբունքների կրկնությունը շատ հետաքրքիր ձևով հանգստացնում է մարդուն։ Այսինքն այն զայրացած պահին, այն անելանելի դրության մեջ, որ մարդը արդեն sense սկսում է ափերից դուրս գալ, միանգամից ինքը սկսում է սկզբունքները կրկնել, ոնց որ ինքն իրեն ասի։ Ամենակարևորը, տեսեք, այնտեղ գրված է, Գարիջան, եթե հնարավոր է ցույց տուր, տեսեք ռեգի սկզբունքները, մի հատ կարդանք, հետո միասին սկսենք, հատկապես այսօր մի զայրացիր, հատկապես այսօր մի անհանգստացիր, հատկապես այսօր շնորհակալ եղիր, հատկապես այսօր նվիրվիր ինքնակատարելագործմանը և հատկապես այսօր եղիր բարի բոլոր կենդանի էակների հանդեպ։ Սրանք ռեգիի սկզբունքներն են, սենց առաջի հայացքից թվում է, որ ինչ են, որ ամեն մեկը մի նախադասություն, բայց սա շատ խորը փիլիսոփայություն է և խորանալով կտեսնեք, թե ինչքան ինֆորմացիա կա ընդամենը 5 տողի մեջ և երբ որ մարդը սկսում է ասել ու իսկապես օրը մի քանի անգամ ասելով, իսկապես իր մոտ շատ հետաքրքիր պրոցես է գտնում։ Պես որ խորհուրդ կտամ, թող դառնա ձեզ ոչ թե խորհուրդ տամ, այլ իսկապես մի կարուսուի այս վերհանած սկզբունքները թող դառնան բոլոր ռեյկիստների, ոչ միայն ռեյկիստների, ասեմ, որ պարտադիր չի մարդը ռեյկիստ ունի, որ այս ամենը կրկնի, թող դառնան իսկապես նրանց սրտի աղոթքի մի ձև։ Հիմա եկեք աչքերը փակենք, դուք փակում եք, ես չեմ փակում ու ես կկրկնեմ, դուք արդեն մտքում ինձանից հետո կրկնում եք։ Ձեռքերը լավ կլինի, այսպես աղոթքի դիրքում պահենք, այս նամաստե վիճակը, ին ու յան, ինը և յանը միանում են իրար, ստեղծվում է մեզ մոտ հավասարակշռված վիճակ և հենց այսպես էլ ասում է աղոթքի դիրքում ձեռքերը պահած, կրկնել ռեգիի 5 սկզբունքները։ Խորը ներշնչենք, արտաշնչենք։ Հատկապես այսօր մի զայրացիր, հատկապես այսօր մի անհանգստացիր, հատկապես այսօր շնորհակալ եղիր, հատկապես այսօր նվիրվիր ինքնակատարելագործմանը, հատկապես այսօր եղիր բարի բոլոր կենդանի էակների հանդեպ։ Կամաց աչքերը բացենք։
ինքը շատ հետաքրքիր խաղացնում է process-ը տանում, այսօր հարավության արտանում եք, խնդրում եք, չեք խնդրում, խնդրում եք ռեյկի, մի հատ կարող եք ռեյկի խնդրել ու հետո սկզբունքները ասեք ու անցնել առաջ, մի անգամ, երկու անգամ, ինչքան որ կասեք, լավ, հիմա անցնենք կոնկրետ բոլոր բառերը հատ, այնտեղ այսօր իհարկե միայն առաջի սկզբունքը ենք, եթե հասցնենք լավագույն դեպքում, միայն առաջի սկզբունքի մասին ենք խոսելու։ Տեսեք, հատկապես այսօր մի զայրացիր։ Պատահական չէ, որ սկսվում է հատկապես այսօր բառակապակցությամբ։ Ինչ է տեղի ունենում։ Երբ մարդը ինքն իրեն ծրագիր է տալիս հատկապես այսօր, ուրեմն տեղի ունենում մի շատ հետաքրքիր process։ Կոտրվում է մարդու մեջ եղած ծուլությունը, այսօր գործը պիտի անի։ Կոտրվում է գործը վաղվան թողնելու վատ սովորույթը, որ լավ, այսօր չեմ ասի, վաղը կասեմ, տենց է, չէ, ամեն ինչը պիտի սկսենք երկուշաբթի օրվանից, չէ, ասում եք չենք անջենք, լավ, երկուշաբթի օրը կանեմ, բայց չէ, հենց այդ պահին պետք է սկսել, դրա համար ես հատկապես այսօրը շատ շեշտադրված է սկզբունքներում և հատկապես այսօր բառակապակցությունը մարդու ուշադրությունը կենտրոնացնում է ներկայի վրա, ինչը շատ ժամանակ մենք մարդիկս շատ դեպքերում նույնիսկ չենք հասցնում ապրել, ինչի, որովհետև մեր միտքը անընդհատ կենտրոնացած է անցյալի վրա, անցյալի ողբ, որովհետև այնտեղ ինչ-որ չիրականացված և ցանկություններ կան և հազար ունի դարդ ու ցավ կա, այսինքն մեր կենտրոնացումը դա է, դա անցյալը ողբի ձևով բերում ենք մեր ներկա և անհանգստություններն ու վախը ապագայի հանդեպ։ Ու ստացվում է, որ մեր ներկան լցված է անցյալի ողբով և անհանգստությունները, ապագայի անհանգստություններով։ Այսինքն այդ ներկան, որը մարդը պիտի ապրի, մարդը իրականում չի ապրում, որովհետև մնում է կամ անցյալի մեջ, կամ ապագայի մեջ։ Ու հիմա տեսեք, հատկապես այսօրը այստեղ ինչ գործ է անում։ Անցյալում ենք թողնում, անցյալի ողբը թողնում ենք, ապագայի անհանգստությունները թողնում ու կենտրոնանում ենք ներկայի վրա։ Իսկ ներկայի վրա կենտրոնանալով ռեյկիստը ինչ է անում։ Ռեյկիստը սկսում է զբաղվել ինքնաբուժմամբ, ինքնամաքրմամբ, չէ, մտածում է այսօր արտացել է, վայ ռեյկի սեանսը անեմ, վայ այս իրավիճակը բուժեմ, վայ այն հարաբերությունը բուժեմ, այսինքն կենտրոնանում է ներկայի վրա։ Բայց այնպես չի, որ անցյալն ու ապագա ժխտում է։ Ռեյկիի այդ կարևոր առանձնահատկություններից մեկն է նաև, որ ռեյկիի միջոցով, քանի որ ռեյկին չի ճանաչում տարածություն ու ժամանակ, ռեյկիի համար նշանակություն չունի, անցյալում է ինչ-որ բան եղել կամ, չգիտեմ, ինչ հեռավորության վրա է մի բան պատահել, ռեյկիստը շատ մեծ հնարավորություն ունի ռեյկիով վերցնել այդ անցյալի ինչ-որ խնդիրը, որը ինչի է մնացել խնդիր, որովհետև այդ կետում մարդը չի մարսել այդ ինֆորմացիան, այդ իրավիճակը չի մարսել, մնացել է դրա մեջ և դա դարձել է մենտալ մարմնի մեջ կամ էմոցիոնալ մարմնի մեջ, մնացել է որպես խցանում, որպես բլոկ, այսպես ասենք, որ ավելի պատկերավոր լինի, և ռեյկին ինչ է անում, ռեյկիով խնդրում ենք ռեյկին, տեխնիկական այդ մասը մենք հիմա դա բնական է չենք քննարկի, դրա մասին հետո խոսելու ենք, բայց մարդը վերցնում է այդ անցյալում եղած այդ բլոկը, ռեյկիով բուժում է, բլոկն անհայտացավ, մենտալ մարմինը մաքրվեց, էմոցիաները մաքրվեցին։ Սկսում է ներկայի վրա հանգիստ աշխատել։ Ապագայի հետ կապված վախը նույն ձևով կարելի է բուժել, ինչ որ բուժում ենք անցյալը, ինչ որ բուժում ենք ներկան։ Ընդհանրապես դնել այդպես ապագան բուժել դա ինչ-որ անհեթեթություն է, բայց ասենք ենթադրենք կա ինչ-որ ծրագրավորված գործ, ասենք քննություն պիտի հանձնեմ կամ ինչ-որ կարևոր հանդիպում ունեմ, կարևոր խոսակցություն ունեմ, կարևոր որոշում եմ ընդունել և դա հիմա պիտի իրագործել, այդ ամեն ինչը կարողանում ենք վերցնել, նորից բուժել։ Բուժել ինչ է նշանակում։ Նշանակում է, որ
հեռացնում ենք այն խոչընդոտները, որոնք կարող է խանգարել, որ դա տեղի չունենա։ Այսինքն տեսեք ռեյկին ինչ մեծ հնարավորություն է ժամանակից դուրս, տարածությունից դուրս հարցեր լուծել։ Ներկան ընդհանրապես ինքը համարվում է հավերժի էլեմենտ, հավերժության մեջ միշտ ներկա է, այնտեղ անցյալ ապագա չկա, միշտ ներկա process է, իհարկե մենք դա դժվար է դա պատկերացնել, ուղղակի այդպես ասվում է, եւ իսկ հավերժ նշանակում է հոգեվոր, այդ հասկացությունների մասին ենք խոսելու, մանրամասն քննարկելու ենք, այնքան որ այնպես որ հասկանանք, որ եթե ներկայի վրա աշխատում եք, ինչ որ մի շատ հետաքրքիր process է գնում։ Եվ ամենակարևորը ռեյկիում, որ անընդհատ մարդու մոտ գնում է ինքնամաքրման, ինքնաբուժման process-ներ։ Տեսեք, արյան գրականության մեջ մարդու կյանքը համեմատվում է լոտոս ծաղիկի վրա նստած առավոտյան այն վաղորդյան ցողի կաթիլի հետ։ Պատկերացրեք լոտոս ծաղիկը վրան այդ ցողի կաթիլ է նստած, որը ամեն վայրկյան կարող է գլորվել ու ցած ընկնել։ Այսինքն մարդու կյանքի թելը ամեն վայրկյան կարող է կտրվել։ Իսկ մարդու կյանքը դա կենդանիակի կյանքը դա մարդու ամենամեծ ձեռքբերումն է, անգնահատելի ձեռքբերումն է։ Եվ կարելի ասել նաև եզակի շանսը, տեսեք ինչ եմ ասում, հենց այդպես էլ գրվում է, եզակի շանսը հավերժի դարպասներին հասնելու համար, այսինքն հավերժության, հավերժ երադության, հավերժ երջանկության հասնելու համար ոչ թե պետք է մահը, այլ կյանքը, տեսեք ինչ հետաքրքիր փիլիսոփայություն է, այսինքն մարդը շատ կարևոր է մարդու կյանքը, մարդը ինքն էլ պիտի շատ բարձր գնահատի իր կյանքը եւ շատ տեղին են Ավետիքի Սահակյանի խոսքերը, չգիտեմ էլ որ բանաստեղծությունից է, բայց որ ասում է կյանքն է անպի փախչող կստվեր, վարքյանն է միշտ իրական, այսինքն այն իրականը հենց այդ վարքյանն է, որ հենց այս պահին ապրեցի, ասում է կյանքը չես կարող բռնել, բայց վարքյանը ճիշտ ապրելու համար իհարկե գիտելիք է պետք, իհարկե իմաստություն է պետք։ Հենց այդպիսի վարքյաններից էլ կազմված է, այսպես ասած, մեր ճակատագիրը եւ նաեւ ոչ թե կազմված է, այլ ավելի ճիշտ ձևավորվում է մեր ճակատագիրը, թե մենք ամեն վարքյան ինչ արեցինք, ինչ գործ արեցինք, ոնց շարժվեցինք, ճիշտ ապրեցինք, սխալ ապրեցինք Եվ տեսեք ճակատագիրը նաև ինչ է նաև ճակատագիրը, ոնց է ձևավորվում, սրանք շատ կարևոր հարցեր են, որովհետև հիմա կմտածեք զայրանալը, հատկապես այսօր մի զայրացիք եւ որ կետից ենք սկսել, որովհետև շատ կարևոր փուլեր կան, որ մարդը այդ գիտակցության մեջ պիտի անցնի, որ գա հասկանա թե ինչի պետք չէ զայրանալ։ Հիմա տեսեք, ինչ է ճակատագիրը, ճակատագիրը դա մեր ապրած, մեր ամբողջ նյութական գոյության ընթացքում մեր ապրած, այսինքն ապրած չէ, գործած լավ ու վատ գործերի միասնությունն է։ Այսինքն ինչ լավ գործեր ենք արել, դրա համար լավ կյանք ենք ստանում, ինչ վատ գործեր ենք արել, դրա համար պիտի պատասխան տանք։ Եվ դրա այդ ամբողջ հանրագումարը դառնում է ճակատագիրը։ Եվ շատ կարևոր է թե մարդը ինչ գոյավիճակում է գտնվում։ Այստեղ շատ կարևոր է գոյավիճակը ճակատագրի մեջ եւ ընդհանրապես մարդու կյանքում, դե ճակատագիրն էլ մարդու կյանքն է։ Ինչ են իրենցից ներկայացնում գոյավիճակները։ Գոյավիճակ հենց այսինքն ինչի մեջ ենք գտնվում, այսինքն գոյավիճակը կյանք է պարտադրում, գոյավիճակը էմոցիա է պարտադրում, մտածողության որակ է պարտադրում, գոյավիճակը հարաբերություններ է պարտադրում, այսինքն ինչի մեջ որ ապրում ենք, այնց այդ ապրելու process-ը դա մարդու գոյավիճակն է։ Սանսկրիտ գոյավիճակը կոչվում է գունա, շատ լավ բառ է, գունա թարգմանաբար նշանակում է պարան, թելեր։
Այսինքն մարդը այդ գոյավիճակներով, այդ պարաններով, պատկերացրեք, sense տեսանելի, պարաններով կպած ենք մեր կյանքին, այս նյութական աշխարհին, այսինքն մենք մտնում ենք այս նյութական աշխարհ ու որպեսզի կարճենք, բռնվենք այդ մեր կյանքից, մենք կապվում ենք այդ պարաններով եւ կապվում ենք եւ բռնվում ենք եւ այդ պարանները միահյուսվում են։ Պարանները 3 տեսակի են, այդ գունաները, գոյավիճակները, ուրեմն տգիտության գոյավիճակը կամ չարության գոյավիճակը ու դրանից բխող բոլոր վատ բաները, ինչքան վատ բան գիտեք, երևույթներ մարդու կյանքում որ կարող են տեղի ունենալ, այդ տգիտության ու չարության գոյավիճակն է։ Հետո մանրամասն ենք դա լավ անցնելու ենք։ Երկրորդ գոյավիճակը դա կրքի գոյավիճակն է, այսինքն մրցակցության գոյավիճակը։ Երկիր մոլորակը մեր կյանքը հիմնականում կրքի գոյավիճակի մեջ ենք։ Անընդհատ մրցակցություն, երբ կրքի գոյավիճակը մեկ տալիս է, պիկեր ենք ունենում, ինչ որ հաջողություն ենք ունենում, մենք ենք շատ ուժեղ վայրեջքներ, վերելքներ, վայրեջքների այդ մեր այդ ամբողջ կյանքն է։ Եվ երրորդ գոյավիճակը դա առաքինության գոյավիճակն է, առաքինության գոյավիճակը դա բարության, երջանկության, խաղաղության, հանգստության գոյավիճակն է։ Ու շատ հետաքրքիր ձևով մարդը եթե մի գոյավիճակին կպավ, այսինքն այդ պարանը վերցրեց, կարճեց այդ պարանից կամ փաթաթվեց այդ պարանով, դրա բոլոր հետևանքները պիտի ունենա։ Անես չի էլի, որ ինքը կպավ առաքինության գոյավիճակի ու ինչ-որ բաներ այդ գոյավիճակից ինքը պակաս է ստանալու, չէ։ Ու շատ հետաքրքիր ձևով, տեսեք, սա ինչ կապ ունի ճակատագրի հետ։ Ուրեմն մեր ամբողջ ճակատագիրը միահյուսվում է այդ 3 պարաններից։ Այսինքն, եթե տգիտության գոյավիճակը պատկերացնենք սև պարան, ամուր պատկերացեք երկաթյա, նաև ինչ-որ կետերում ժանգոտած, մի հատ սենց հաստ պարան պատկերացրեք, կրքի գոյավիճակը պատկերացրեք կարմիր, առաքինությունը սպիտակ կամ ոսկեգույն։ Ու պատկերացեք այդ 3 թելերը, սենց տարբեր, սենց միահյուսվում են, տեղեր կա, որ սենց հանգույցներ են լինում, որ հնարավոր չի ընդհանրապես բացել։ Այդ կարմայի, ճակատագրի այն հարվածներ են, որ մարդը անպայման պիտի ստանա, որովհետև դա այդ հանգուցալուծումները չկան։ Դա պիտի անպայման տեղի ունենա, այսինքն այնքան է խառնված, խճճված, այդ ինձ խառը գործերով ապրում ենք, խառը գործերով գնում ենք հաջորդ կյանք ու հետո ասում ենք, վայ, ես ճակատագրով ես ինչ տրվեց, ես ինչ բադ բան եղավ, որովհետև այդ 3 գունաները, 3 գոյավիճակները խառնված են։ Ինչի ներկայացրեցի գոյավիճակները, որովհետև ռեյկին ինքը առաքինության գոյավիճակում աշխատող էներգիա է։ Տեսեք, ինքը առաքինի էներգիա է։ Տեսեք, ինչ հրաշք բան է տեղի ունեցել մեր կյանքում, որ մենք գնացել ենք, հանդիպել ենք ռեյկին, կամ ռեյկին եկել է մեր կյանք, մենք վերցրել ենք ռեյկին ու պատրաստի ձևով մեր տեղում նստած, հանգիստ գործ ունենք առաքինության էներգիայի հետ։ Պատկերացնում եք ռեյկին ինչ հրաշք է։ Այսինքն մեր կյանքը, մեր ճակատագիրը ինչ-որ բաներ կան եւ այլն, բայց մենք ունենք ռեյկի, առաքինության գոյավիճակը պատրաստի վերևից տիեզերքը հրամցնում է մեզ, ասում է վերցրու, դարձիր առաքինի։ Եվ ասեմ, որ ռեյկին վերցնելու համար, ընդհանրապես ցանկացած որևիցե հոգևոր տեխնիկա վերցնելու համար մարդուց պահանջվում է անվախություն։ Շատ հետաքրքիր եւ շատ կարեւոր կետ է սա։ Մարդը իսկապես պիտի լինի անվախ, իր մեջ պիտի ունենա այդ աստվածային որակ է անվախությունը։ Աստվածային որակներից առաջի որակն է անվախությունը, երբ մարդը ուրեմն ունենում է այդ անվախությունը, որ դեպի իրեն եկող արդեն կապ չունի, մարդը սկզբից չի էլ հասկանում դա լավն է թե վատը, բայց եթե դա հոգևոր ինչ-որ պրակտիկա է, բնականաբար դա միայն լավն է լինում, դա վերցնելու համար, անվախությունը պետք ռեյկին վերցնելու համար, կոնկրետ մենք քանի որ հիմա ռեյկին ենք քննարկում, ես անհատ ռեյկի վրա պիտի օրինակը բերեմ, անվախությունը հարկավոր ռեյկին վերցնելու համար, անվախությունը հարկավոր ռեյկի մեջ մտնելու համար եւ այդ ռեյկիի այդ առաքինության ճանապարհով գնալու համար։ Եվ
պատկերացրեք կան մարդիկ, որոնք իսկապես վախից մոտ չեն գալիս, այն ներսից էլ մի հատ մենք մի քիչ առաջ հենց դրա մասին ենք խոսում, այսինքն մի հատ sense բլոկ են դնում, որ հանկարծ եթե նույնիսկ իրենք էլ չեն վերցրել, հանկարծ կողքի մարդը որ վերցրել է, հանկարծ իրեն ռեգի չանի, որտեղ հանկարծ կարող է մեջը մի բան մաքրվի, ինքը խայտարակ լինի, ինքը իր մտածելակերպով էլի, այսինքն տեսեք մարդու մոտ այդ վախերը կան, որ ինչ-որ մի նոր բան կարող է գալ իր արդեն այդ հարմարավետության, այդ զոնայում իր վիճակին, դա վիճակը կարող է մի քիչ խարխլվել, այդ դրա համար մոտ չեն գալիս, իսկ անվախ մարդը ասում է վերցնեմ, բտնեմ իմ մեջ, մի հատ էլ լավ մաքրվեմ, հələ մի հատ տեսնեմ այդ ճանապարհը ինձ ուր է տանում, ասեմ, որ ուրեմն անվախությունից հետո, այսինքն մարդը մտավ, ռեյկին վերցրեց, ռեյկին ինքը կիրառական արվեստ է, այսինքն կոնկրետ կիրառություն ունի, չէ՞ որ կիրառում ես դու ռեյկի մասին չես կարդում, երկար, բարակ, կարդալով ռեյկի չես ստանա, ռեյկի պետք է ձեռնադրվել, ռեյկին վերցնել ու սկսել կիրառել, բայց ռեյկին ունի իր փիլիսոփայության կետերը, մի ամբողջ փիլիսոփայություն ունի և այստեղ շատ կարևոր է գիտելիքի մեջ արդեն կատարելագործվելը, հաջորդ փուլն են գալիս մարդու կյանքում, մտավ վերցրեց, ռեյկին կիրառեց, բայց հիմա պիտի ինչ-որ գիտելիքի մեջ նա հմտանա, կատարելագործվի, այս կետում ռեյկին վերադառնում է իր ակունքներին, անցյալ անգամ մենք խոսեցինք, որ ռեյկի ակունքները դա արիական գրականությունն է, ընդհանրապես արիացիների փիլիսոփայությունն է, արիացիների գաղափարախոսությունն է և ռեյկին այդ արիական գրականությունը շատ համահունչ իրար հետ, իրար լրացնելով, իրար օգնելով, այսպես դարեդար ապրում է և ռեյկին որպես փիլիսոփայություն հենվում է այդ արիական գրականության, արիացիների գաղափարախոսության վրա հենվում է արիացիների սուրբ գրվածքների վրա, որովհետև արիացիների սուրբ գրվածքները մեր մոլորակի վրա միլիոնավոր տարիների պատմություն ունեցող, տեսեք ինչ-որ հազարների մասին չի խոսքը, 100 հազարների մասին չի խոսքը, միլիոնավոր տարիների պատմություն ունեցող և միլիոնավոր տարիներ հեղինակություն վայելող գրվածքներ են պատկերացրեք, այդ ինչ գրված պիտի լինի, այդ ինչ բացարձակ ճշմարտություն պիտի լինի գրված այդտեղ, որ նա իր արդիականությունը երբեք չկորցնի։ Ու դա ռեյկի համար դա հիմք է։ Շատ շատերը հիմա լսելով կարող են նույնիսկ զարմանալ, թե այս ինչ են ասում, այս ինչ են խոսում, արիացիներ, ռեյկի ինչ կապ ունի, բայց հիմա որ սկսենք մանրամասն ուսումնասիրել, տեսեք մի կա ուսուի տված մի նախադասությունը հատկապես այսօր մի զայրացիր, մի ամբողջ փիլիսոփայություն է, ինչ է իրենից ներկայացնում զայրույթը, որտեղից է ծնվում զայրույթը, ինչ հոգեբանական արմատներ ունի, մարդ ինչպես պիտի ազատվի, ինչ է ծնում, հիմքը ինչն է, այսինքն մի ամբողջ փիլիսոփայություն, որը արիացիների մոտ շատ ֆունդամենտալ դրված է։ Եվ տեսեք ռեյկին վերցրեցինք, այնտեղ տալիս է արդեն, հենց մարդը ռեյկին վերցնում է, այնտեղ ասում է, որ որպեսզի դու լավ լինես, պիտի ձեռքը դնես ենթադրենք լյարդիդ վրա, քանի որ լյարդի էմոցիան զայրույթն է, եթե ուզում ես շատ չզայրանաս, պիտի լյարդը բուժես, կամ եթե լյարդդ հիվանդ է, հակառակը, ուրեմն դու շատ զայրանում ես, ուրեմն այդ էմոցիան է քեզ մոտ շատ գերակշռում, ուրեմն պետք է ձեռքերի մեջ վերցնել զայրույթը, բուժել եւ այն դա մենք ամեն ինչը ասելու ենք, դրա մասին խոսվելու է եւ տեսեք, այսինքն հաջորդ փուլը, որ գալիս է մարդու կյանք, այսինքն ինչ որ գիտելիքի մեջ հաստատվել, ինչ որ գիտելիքի մեջ խորանալ, ինչ որ կատարելագործվել եւ դրա համար եմ ես միշտ ասում ու ես
ունեմ այդ համոզմունքը, որ ռեյկիստը կարող է լինել ուղղակի ռեյկիստ, ռեյկիստը կարող է լինել իրական ռեյկիստ։ Այն իրական ռեյկիստներն է ինձ համար, հիմա այս լեկցիաների ընթացքում դուք բոլորդ էլ կհամոզվեք, որ իսկապես եթե մարդը այդ գիտելիքները չունի, հա, ռեյկին մնում է, որ հա, այ չամիա ձեռքը դրեցի, ռեյկի արեցի, հա, ռեյկին միևնույն է, անկախ գիտելիքից իր գործը կանի, բայց տեղեր կա, որտեղ անպայման գիտելիքն է պետք, այդտեղ ռեյկին չի աշխատում, տեղեր կան, որ անպայման գիտելիքն է պետք, ու տեսեք, հաջորդ փուլը, որ գալիս է ռեյկիստի կյանքում, ռեյկիստը դառնում է բարեգործ։ Բարեգործ ինչի հիմքի վրա, իր ձեռքերի, չէ՞ որ ռեյկին ձեռքերով բուժման տեխնիկա է, ինքը դառնում է բարեգործ, այսինքն ինչ է նշանակում բարեգործ, նշանակում է ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում, արժանի մարդուն օգնել, տեսեք ճիշտ ժամանակ, ճիշտ տեղ արժանի մարդ, նշանակում է կան անարժան մարդիկ, որոնց իսկապես պետք չի օգնել, այ անարժան մարդիկ են, որոնք 4 ժխտողներն են, որ ասում են, չէ, ես չեմ ուզում, այդ մարդուն որ ռեյկին էլ ուղարկում ես, ռեյկին տեղ չի հասնում, հաստատում, մարդն էլ ընթացքում զգում է, որ այդ ռեյկին ընդհանրապես չի գնում, այսինքն այն մարդը, որը պատրաստ չի մաքրման ինչ-որ փուլ անցել, այդ մարդկանց պետք չէ ձեռք տալ, ոչ դուք պետք է ժամանակ կորցնեք, ոչ է, հարազատների հետ հարցը մի քիչ ուրիշ է, հարազատների հետ, եթե ընտանիքի անդամները մեզ հետ ապրում են, մենք ամբողջ օրը ռեյկի պրոցեսի մեջ ենք, ռեյկին անկախ մեզանից հոսում է, այդ մարդիկ այսպես թե այնպես այդ ռեյկին ստանում են, այսպես թե այնպես իրենք մաքրվում են, որտեղ մենք իրենց հետ շատ ուժեղ էներգետիկ կապերի մեջ ենք, էներգետիկ կամուրջներ կա մեր եւ իրենց միջև, եւ այդ էներգետիկ կամուրջներով այդ մեր մաքրության էներգիան գնում է իրենց, այնպես որ կարիք չկա իրենց համար անհանգստանալ, որ հա տան անդամները չվեցին, ու հանկապես այստեղ մենք հիմնականում ռեյկին հիմնականում վերցնում են կանայք, եւ կանայք հիմնականում մտածում են, բա ինչ անեն, որ իրենց ամուսիններին բուժեն, ամուսինները որպես կանոն հայ ամուսինները շատ սենց լավ ես արել, վերցրել ես, մաքսիմումներն է, որ ես թողել եմ, որ դու վերցնես, գնա դու բուժվի, մաքսիմում լավ, ինձ մի հատ հեռահար սեանս կանես, բայց որ ուզում ես մի հատ ձեռքդ մոտենում, համ վատ է լինում, համ ուզում ես օգնել, վերջ, լավ, համարկանց հանգիստ օգնենք, ուրեմն տեսեք, ռեյկիստի ձեռքերը դառնում են բարեգործ, բարեգործ նշանակում է մարդուն օգնել մարմնի մակարդակում, օգնել մտքի մակարդակում եւ օգնել հոգու մակարդակում, այստեղ շատ հետաքրքիր պրոցես է գնում, ռեյկիստը մարմնի մակարդակում շատ հեշտ կարողանում է օգնել, չէ՞ որ մարդու ինչ-որ մեկի մարմինը հիվանդ է կամ թեկուզ ինքը իրեն, իր մարմինը հիվանդ է, ձեռքերը դրեց ռեյկին, հոսեց բուժվեց մարմինը, մտքի մակարդակում էլ է կարողանում օգնել, որովհետև մենք ունենք տեխնիկա մտքի բուժում, երկրորդ կարգով արդեն կարողանում է ռեյկիստը այդ մտքի բուժումը իրականացնել, այսինքն սխալ մտքեր կամ այդ մտքի բուժումը ինչի համար է արվում, կան հիվանդություններ, կան իրավիճակներ, որոնց պատճառը մարդու մենտալ մարմնի մեջ եղած բլոկներն են, ու մինչև այդ բլոկները դուրս չգան, մինչև այդ բլոկները չբուժվեն, մարդու մոտ ինչ-որ փոփոխություն տեղի չունեն, դրա համար այդ մտքի բուժումը, էմոցիաների բուժումը, այդ ավելորդ հուզականությունը, բանը շատ լարված, պետք է իհարկե դա հանգստացնել, խաղաղեցնել։ Այսինքն մարդը դիմացինին բարեգործ ռեյկիստը, դիմացինին ուրեմն կարեկցում է մարմնի մակարդակում, մտքի մակարդակում, հոգու մակարդակում արդեն կարեկցելու համար։ Ռեյկին այստեղ ոնց որ գործ չի կարողանում անել։ Այստեղ արդեն հարցը գնում է տվյալ ռեյկիստը ինչ մակարդակ ունի, այսինքն ինչ զարգացվածության մակարդակ ունի, այստեղ ինտելեկտի հարցը չի, իհարկե ինտելեկտն էլ է շատ կարևոր, բայց այստեղ ինտելեկտի հարցը չի, այստեղ կարևոր է թե ասենք այդ մարդը հոգևոր գիտելիքի պաշար ունի, թե չէ։ Եվ այս կետում է, որ շատ կարևոր է, հատկապես ռեյկիի վարպետ ուսուցիչները, որոնք աշխատում են մարդկանց հետ, մարդիկ են ընդունում, իսկ մարդիկ հիմնականում այդ իմ այս տարիների փորձը ցույց է տալիս,
որ մարդու մոտ բոլոր խնդիրները գալիս են այդ հոգու մակարդակում, որտեղ հոգու մակարդակում մարդը հիմնականում բավարարված չի։ Այստեղից են այդ խնդիրները գալիս։ Հա, մենտալ մարմինը, ֆիզիկական մարմինը ինչ-որ խնդիրներ ունեն, բայց հիմնական խնդիրը այստեղից է գալիս։ Ու երբ որ դու մարդու հետ աշխատում ես, պիտի կարողանա այդ ռեյկի վարպետ ուսուցիչը այդ հոգու մակարդակում օգնություն ցույց տալ։ Ինչ է նշանակում հոգու մակարդակում օգնություն ցույց տալ։ Այստեղ արդեն ռեյկին չի աշխատում, ինչ որ չափով կարող է աշխատել ինչ բանը, որ ճիշտ իրավիճակ բերի, ճիշտ մարդ բերի իր կյանքում, որը կգա այդ ամեն ինչը կբացատրի։ Բայց ռեյկին ինքը այդ պահը բացատրել չի կարող։ Ինչն է կարևոր այստեղ հոգու մակարդակում արդեն օգնելը, դա նշանակում է, որ սկսվում է խոսակցությունը կյանքի փիլիսոփայության մասին։ Փիլիսոփայության շուրջ, այսինքն ինչ է կյանքը, ինչի համար եմ ծնվել, ինչի համար եմ ապրում, որտեղից եմ եկել, ուր եմ գնում, ինչ ընդհանրապես կյանքը ինչի համար է, շատ կարևոր է մարդուն բացատրելը հոգու հավերժության գաղափարը, որովհետև այդ հավերժության գաղափարը, որ մարդը սկսում է ընկալել, իր մոտ շատ բաներ է փոխվում, ահագին վախեր դուրս են գալիս։ Մարդը, որ գոնե իրականացնելը դա շատ բարդ պրոցես է, բայց գոնե իմանալը, թեկուզ ինֆորմացիոն մակարդակով, իմանալը, որ ես հավերժ, ես հոգի եմ, ոչ թե այս մարմինս է, եւ ես հավերժ եմ, ոնց որ հիմա ես նստած իմ հոգին, ոչ թե հոգի զգում եմ, չէ, ցավոք դեռ չեմ զգում, բայց ես զգում եմ, չէ, որ ես հիմա նստած եմ, հիմա թե հոգիս է զգում, կեղծ ես է զգում, էմոցիաներս են, թե մտքերս են, այդ չենք քննարկում հիմա, կարևորը, որ ես զգում եմ, չէ, որ ես հիմա կենթանի նստած եմ, այդպես հավերժության մեջ մշտական հոգին ինքը իրեն զգում է ու ասենք մահից հետո ինքը իրեն նույն ձև ոնց ենք հիմա մենք զգում ինքը զգում է բայց զգում է ոչ ուրիշ տեղ է հետո մտավ ուրիշ մարմնի մեջ նա նույն ձևի զգում է հետո հոգին անընդհատ փնտրում է այդ հավերժ ձգտում է այդ հավերժ երջանկության ինչից մենք կտրվել ենք մեր մեղքերի պատճառով այնտեղ տեսեք նախանձը ներքևում գրված է, այդ նախանձի պատճառով մենք կտրվել ենք մեր այդ երանության վիճակից եւ հայտնվել այս իրականության մեջ։ Դա մեծ թեմա է, դրան էլ ենք անդրադառնալու, ուղղակի այդ բաները քննարկելիս պիտի հասկանալ։ Դրա համար այսօր մի քիչ մանրամասն եմ խոսում, մյուս սկզբունքները քննարկելիս արդեն ավելի արագ կգնանք։ Ու տեսեք այդ բարեգործ վիճակը մարդուն, երբ որ մարդը արդեն սովորում է օգնել մարդկանց, նորից եմ կրկնում, մարմնի մակարդակով, մտքի մակարդակով, հոգու մակարդակով, ինքը սենց ինքնաբերաբար ռեյկիստները անցնում են մի հատ ինչ-որ պարս կյանքի, պարս կենսաձևի են անցնում, դա սենց այդ աստվածային որակ է դա, կոչվում է պարս և բարեգործ կյանքի ձև։ Տեսեք ինչ հետաքրքիր է, պարս և բարեգործ կյանքի ձև, այսինքն ինչ է նշանակում պարս կյանք նշանակում է, որ ես ունեմ ժամանակ, իմ ժամանակի տնօրենը ես եմ, ես տրամադրում եմ ժամանակ, օրս այնպես եմ դասավորում, որ ես ունենամ ազատ ժամանակ, առավոտյան, միշտ ասում եմ, երեխեք ջան, գոնե առավոտյան 15 րոպե ձեզ ռեյկի արեք, չէ՞։ Կամ երեկոյան պարկեցիք, մի 15-20 րոպե այդ ժամանակ արեք, բայց եթե խնդիրներ են լինում, օրվա մեջ էլ մի հատ ռեյկի արեք, 5 րոպե ռեյկի արեք, այսինքն մարդը այդպես պիտի դասավորի իր կյանքը ռեյկից դառնալուց հետո, կյանքը պիտի փոխվի ռեյկից առաջ եւ ռեյկից հետո, մարդու կյանքը պիտի փոխվի, ինչքան ենք հաճախ ենք, չէ՞ մենք իրար ասում, դեսի կյանքս լրիվ փոխվել է, ռեյկից առաջ, ռեյկից հետո, երկու մասի է կյանքը բաժանում, այդ նրանից է, որ դուք դառնում եք իրական ռեյկիստներ, որ իսկապես կյանքս փոխվել է, ես հիմա ժամանակ պիտի տրամադրեմ, ինքնաբուժմանը, ինքնամաքրմանը, ինքնակատարելագործմանը եւ ոչ թե թողնեմ ասեմ դե լավ, հիմա ռեյկի ստացանք, դե լավ, երբ որ պետք լինի, երբ որ շատ վատ վիճակի մեջ կլինեմ, այդ հարցներ ենք մենք քննարկում, որ մեզ հայրիս մոտ այդ դա շատ պակաս է, մինչև են որ այդպիսի արտադրություն ունեն, չէ, մինչև դանակը ոսկորին չհասավ, մարդը ինքը իրենով չի զբաղվի, հատկապես հայ կինը, որը շատ սխալ է,
որովհետև հայ կինը հենց առաջինը, որտեղ նա մայր է, հայ մայրը պետք է առաջինը լինի առողջ։ Ինքը պետք է լինի առողջ, ինքը պետք է լինի երջանիկ, պետք է լինի ուրախ, որովհետև երեխան այդ ամեն ինչը վերցնում է մորից։ Իսկ եթե մայրը ներողություն եմ խնդրում այդ արտահայտության համար, բայց մենք ասում ենք ջհանդամ, չէ՞, ասում ենք ես ջհանդամ, կարևոր է երեխեսը։ Այմա դու որ ջհանդամ, տնից տեղից հեռու, այդ երեխեն է ինչ որ եկնում ճանապարհով է սկսում գնալ, որովհետև երեխան մենք չենք հասկանում, մանավանդ մինչև 14 տարեկան երեխան կապված է մոր չակրաների հետ։ Ոնց ինչ վիճակում են մոր չակրաները, այսինքն էներգետիկ կենտրոնները, նույն վիճակում է երեխայինը։ Հիմա այդտեղ մայրը իրավունք ունի ասելու ես ջհանդամ։ Հիմա մայրը իրավունք ունի իր վրա չաշխատելու։ Ասեք, եթե իրավունք ունի, թող անի։ Բայց մենք հայ մայրերը ինչքան են սիրում իրանց երեխաներին, չէ՞։ Ինչքան մենք շատ, չէ՞, ուրիշ տեսակ մայրեր ենք։ Մեր հայ պապաներն էլ, չէ՞, պախած չեն այդ գործում։ Բայց հիմնականում երեխան ամեն ինչը մորից է ստանում, դրա համար մայրը այո, պիտի ժամանակ տրամադրի, եւ դա չի ստացվում, որ ինքը իր երեխայից գողացավ, դա չի ստացվում, որ ինքը իր ընտանիքից գողացավ, որովհետեւ մեր ընտանիքներում այդ հայկական մենտալիտետը կա, ինչ-որ էս հարսը կամ կինը ինչ է անում իր սենյակում, մտել է դուռը փակել է, ինչ-որ բաներ անում, ինչ անում, ձեռքերը դրել է վրա պարկել է, ինչ անում։ Դարի բացատրի, որ ոչ բան չես անում, լավանամ ու շավակել, որ ձեզ նորից շարունակել ծառայել, հասկացաք, այսինքն այդ որ մարդը պիտի, դա է կոչվում պարզ կյանք, ինքը պիտի ժամանակ տրամադրի, ժամանակը զոհագործի դրա համար, ժամանակը զոհագործի ֆիզիկականի համար, ժամանակը զոհագործի իր մտքի աշխատանքի համար եւ հոգու համար, այսինքն ինչ-որ գիտելիքներ վերցնի, դա շատ կարևոր է եւ հավատացեք, որ դա շատ մեծ արդյունք է տալիս եւ այստեղ ռեյկիստները իրականացնում են արիացիների այդ ոսկե օրենքը պարզ ապրելակերպ, վեհ մտածելակերպ, այսինքն ինքը ունենում է պարզ, խաղաղ, հանգիստ կյանք, բայց մտածում է շատ բարձր բաների մասին։ Ու այն հենց ինչի է կոչվում ոսկե օրենք, որովհետև դա տալիս է մարդուն երջանկություն։ Ու ռեյկին այս կետում շատ մեծ գործեր կարող է անել։ Տեսեք, պարզ կյանքի, պարզության հիմքում, այստեղ պարզ կյանքը ոչ միայն ժամանակն է, այդ պարզ կյանք դա նաև այն, որ մարդը պարզ խոսի, հասկանալի խոսի, որ մարդը դիմացինը հասկանա, թե այդ մարդը ինչ է ասում, ոչ թե սենց ինչ-որ տողատակերով, բարդ, ուզում էի ուրիշ բան ասեի, բայց սենց ասեն, որ չհասկանա, որ կարելի պարզ ասել, ինչ ես մտածում, ինչ ես ասում, տեսնում եք, դա շատ կարևոր որակ է և այդ պարզության հիմքում ընկած են իհարկե առաքինության հարաբերությունները և ռեյկին որպես այդ առաքինության, փափուկ, գեղեցիկ, երջանիկ, սիրո էներգիա, ինքը մարդուն նաև դարձնում է այդ բարի ու կարեկից, այստեղ այդ բարիության որակը մի որը ժամանակ, որ ասենք ինչ-որ նոր մարդ է գալիս, ես նրան ասում եմ նորաթուխ ռեյկիստ, սկզբում ասում եմ, բա ինչ բարի են ձեր բոլոր ռեյկիստները, ու իսկապես դա զգացվում է, ժամանակի ընթացքում, այն նորից եմ ասում, իրական ռեյկիստները, ոչ թե ֆիքստուր բառը ասեմ, բայց ֆիքստուրության համար վերցել են ռեյկին, ու ես էլ ռեյկի ունեմ, ես էլ եմ ձեռնադրված, չէ, իրական ռեյկիստը, որը իր վրա աշխատում է, ժամանակի ընթացքում այդ բարության որակին հասնում է, ու տեսեք բարության որակին հասնելիս մարդը իրականացնում է այդ մի զայրացիր պատվիրանը, շատ հետաքրքիր ձևով, որովհետև բարի մարդը սխալ տեղը չի զայրանում, բարի մարդը սխալ տեղը անընդհատ ուրիշին նկատողություն չի անում, չի ցավացնում, այսինքն տեսեք ինչ հետաքրքիր ձևով մի կաուսույն, տեսեք որ կետից է սկսում, տես ասեց մի հատկապես այսօր մի զայրացի, տեսեք հələ զայրույթին չենք ասել, այսինքն զայրույթից հրաժարվելու համար ոչ թե
եւ գիտակցաբար եւ այդ process-ը որպեսի գնա մարդը հրաժարվի այդ զայրույթից, նա տեսեք ինչ փուլեր պիտի հասնի, ինչ որ որակներ պիտի ձեռք բերի, ինչ որ աշխատանք պիտի անի, որ հələ գա, հələ չենք հասել զայրույթին, հələ աշխատանք պիտի անի մարդը, որ նոր հասնի այդ բանանելուց, զայրույթից հրաժարվելուց։ Տեսեք, այստեղ շատ կարևոր է հասկանալը, որ ռեյկին ինքը ճիշտ է գործ է անում, ինքը կոնկրետ զայրույթի էներգիան ձևափոխում է։ Տեսեք, այնտեղ գրել եմ, զայրույթը 0.4 մինչև 1.5 հերց հաճախականություն ունի, իսկ ռեյկին 0.3-ից մինչև 30 հերց հաճախականություն ունի։ Այսինքն այդ զայրույթի հաճախականությունը մտնում է իր մեջ։ Ռեյկի համար ընդհանրապես խնդիր չի այդ զայրույթը ոնց որ չեզոքացնելը, բայց ինքը ոչ բավարար պայման է։ Անհրաժեշտ պայման է, բայց ոչ բավարար պայման է։ Որովհետև կան շատ ավելի բարդ բացասական որակներ մարդու մեջ, կոչվում են դրանք դեմոնական որակներ, որը մինչև մարդը չհաղթահարի, եթե նույնիսկ ամեն օր ռեյկի է անում, բայց գիտակցական աշխատանք է պետք, այսինքն գիտելիք է պետք։ Տեսեք, այնտեղ կապերի վրա, այդ կապերը որ կան, տեսեք, կապերի վրա կարմիրով խաչեր եմ արել ու վերևում գրված է գիտելիք պլյուս մանտրա, այսինքն գիտելիք է պետք լուրջ հոգևոր իրական գիտելիք այս զայրույթից ազատվելու համար։ Հիմա տեսեք, ուրեմն տեսեք, զայրույթը ըստ արիացիների տեսեք, զայրույթը ինքը ստեղծում է չարիքի շղթա, այսինքն չարիքի շղթայի, գծել եմ շղթան, չարիքի շղթայի կենտրոնական մասում զայրույթն է։ Զայրույթը ըստ արիացիների դա մարդու չիրականացված ցանկություններն են, այսինքն եթե մեր մեջ կան ցանկություններ եւ այդ ցանկությունները մենք ոչ մի ձևով չենք կարողանում իրականացնել, մեզ մոտ առաջանում է զայրույթ։ Զայրույթը ինքը նաեւ բացի այդ որ ծնում է, սա կնայեք հիմքը վատ որակները, նախանձծնեց բռնություն, մեղքերի պետ, զայրույթը ինքը նաև շատ վտանգավոր է հասարակության մեջ։ Տեսեք, հիմա կարող ենք նաև սենց մտածել, ոչ թե մտածել, այլ շատ ժամանակ ասում են, վայ, ռեյկին օտարամոլություն է, վայ, սրանք անջատված են, ինչերով են զբաղված, ռեյկի են անում, ինչ են անում, անջատված են։ Ներողություն, մենք այսօր մեր կյանքը ամբողջ սրա մեջ չի, այլ մենք հիմա իրականացնում ենք, չէ, բացի զայրույթից ուրիշ բան տեսնում ենք, դուրս ենք գալիս փողոցում հանդիպում ենք զայրույթի, տանը հանդիպում ենք զայրույթի, ինֆորմացիոն աղբյուրներով հանդիպում ենք զայրույթի, արվեստը մեր, ուրիշ հեռու տեղ չգնանք, մեր հայկական կինոն, որ ալիքը պտտում ես ու հանկարծ ընկնում ես այդ հայկական սերիալների մեջ, բացի անպարկեշտ խոսքերից, հատկապես հայ կնոջ կողմից, հայ կինը ինչ կերպարով է հանդես գալիս, ասեք, աղաղակում, այդ վատ խոսքեր ասում, անընդհատ զայրացած ամուսինը մի բան ասում է, 10 պատասխան, հա, բան չունեմ ասելու, դա մեր իրականությունն է, շատ ցավալի է, բայց անընդհատ հրանցներ դա, անընդհատ այսենց երիտասարդ սերնդի մեջ այսենց ներարկել, որ այո կինը այդպես պիտի խոսի, 10 պատասխան պիտի տա, անպարկեշտ բառերով պիտի խոսի, դրա համար է, որ մտնում ես Facebook ու սկսում ես այդ կոմենտարիաները, մեկնաբանությունները, մի երկու անգամ է մտել, պրոստը
հասկանալու համար, թե ինչ է կատարվում մեր ժողովրդի հետ, իսկապես ամոթից էլ չեմ կարդում։ Այդքան հայբոյանք, որ ասում են հայ կանայք, երևի թե հայ տղամարդ է, հայոյանքի ոչ այդ տեսակները գիտի, երևի ոչ էլ այդքան օգտագործում են։ Այդ չի մեր իրականությունը, ու դա հիմա հեռու է այս կետից, զայրույթի մեջ ենք, չէ, ու տեսնում եք, միլիոնավոր տարիներ արիացիները սա ամբողջ այդ արիական գրականությունից է հանված, սա ես չեմ խորինել, սա այդ սուր գրվածքներում այսենց համակարգված տալիս է, թե ոնց պետք է զայրույթից ազատվել, տեսնում եք, միլիոնավոր տարիներ արիացիները իրենց կուլտուրայում շատ մի հետաքրքիր բան ունեն, որ իրենք ունեին զայրույթի սենյակ, անպայման իրենց տան նկուղներում ունենում էին զայրույթի սենյակ, եւ այդ մարդը, որը զայրանում էր, իջնում էր այդ նկուղը, այդ զայրույթի սենյակը, այնտեղ դրված էին անպետք առարկաներ, ու ինքը այդ զայրացած այդ անպետք առարկաները ջարդում էր, գոտում, այսինքն զայրույթի էներգիան տալիս էր այդ առարկաների, ու ասեն հանգստանում էր, հետ էր վերադառնում, հանգստանում էր, բանականությունը միանում էր, որովհետև զայրույթի դեպքում բանականությունը անջատվում է։ Հանգստանում էր ու հանգիստ վերադառնում էր կյանք, այդ ժամանակ չէին փչանում հարաբերությունները։ Իր զայրույթը նա չէր թափում ընտանիքի անդամների վրա, կամ հասարակության մեջ էր վիճակով դուրս չէր գալիս, որ եւ ինքը խայտարակ լիներ եւ ընդհանրապես ամեն ինչը ապականվեր։ Ու տեսեք, ինչքան ճիշտ է դա, որովհետև զայրույթի ժամանակ, զայրույթը, որ մարդը զայրացած է լինում լյարդից, հենց այդ մարդու լյարդից, շատ ուժեղ, շատ մեծ քանակով զայրույթի հզոր ալիք է դուրս գալիս, էներգիա է արտանետվում, որը, ասենք, էներգիա չունեցող մարդը դա կարող է վերցնել, օգտագործել, վայ ինչ լավ է ես էներգիա վերցրեցի, շատ ժամանակ դրա համար մանիպուլյացիաներ են անում, մանիպուլյացիա բառը շահարկ է սովորեցինք այսօր, ուրեմն մանիպուլյացիաներ են անում, որ զայրացնեն, որ այդ արտանետված էներգիան վերցնեն, այդ են մարդիկ են, որոնք էներգիա չունեն, ոչ մի աղբյուր չունեն էներգիայի, մնացել է դա, դիմացինին զայրացնեն ու այդ էներգիայով սնվեն, բայց նորմալ մարդը ինքը պիտի խուսափի դիմացինի այդ օտելության հասումի զայրույթի էներգիայից, պատկերացրեցի, տեսեք, հիմա այստեղ զայրույթ ուրեմն իմացանք, որ դա մեր չիրականացված ցանկություններն են, չիրականացված ցանկություններն ու ծնում զայրույթ։ Զայրույթը լինում է տգիտության մեջ, զայրույթը կրքի մեջ, զայրույթը առաքինության մեջ։ Տեսեք, նույնիսկ առաքինության մեջ կա զայրույթ։ Տգիտության մեջ զայրույթը, որ շուրջը ամեն ինչը ավիրում է, այն որ ասում է քարին չմնաց նենց էր կատաղել, աչքերից, ոնց են ասում, աչքերից կայծերը դուրս թռավ, տեսեք ինչ է լինում այդ բանի ժամանակ, մարդը, որ զայրանում է, լյարդի էմոցիան է ինքը, բացասական էմոցիան է և շատ ուժեղ լյարդու պրոցեսներ են գնում, իսկ լյարդը ինքը արյունը մաքրող օրգանն է, ինքը անմիջական կապի հետ է սրտի հետ, այդ ուժեղ զայրացած պահին, երևի ջերմամիջուկյան ինչ-որ ռեակցիաներ են տեղի ունենում և ասում են սրտի հա, ծիծաղում են, բայց դա իսկապես այդպես է, սրտի շուրջը եղած արյունը սկսում է ասում է ոնց որ եռալ ու գոլորշիները մարդու դեմքից դուրս է ասում, այնից վիճակի մեջ էր ասում, ծուխը երեսից ասում, ծուխը ականներից դուրս էր, չէ՞ գայս, կամ աչքերից են, որովհետև լյարդն ու աչքերը, տեսեք ես այստեղ գրել եմ, օրգանը լյարդ, աչքեր, լյարդն ու աչքերը իրար հետ կոչվում են զույգ օրգաններ։ Դրանք նույն մերիդիանով են կարգավորում, նույն մերիդիանն է դրանց աշխատանքը կարգավորում, այսինքն եթե լյարդը վատ վիճակում է, աչքերն են վատ, աչքերի հիվանդությունների պատճառը լյարդն է և հակառակը, մեկը մյուսին այսպես վնասում է։ Դրա համար աչքերը բուժելուց առաջ պետք է մի հատ լյարդը մաքրել։ Արդյոք որ հանգիստ եղավ, էմոցիաները հանգիստ եղավ, աչքերի տեսողությունը որոշ չափով վերականգնվում է։ Հիմա տեսեք, հա, տգիտության մեջ ասեցինք, կրքի մեջ զայրույթը, երբ է առաջանում, երբ է ծնվում, երբ որ կպնում են այդ մարդու կապվածություններին, հենց կապվածություններին կպան, այսինքն կապվածությունն է, ասենք, մի անարդար բան եղավ կողքի երեխայի հետ, ինքը չի զայրանա, բայց հենց այդ անարդար բանը եղավ իր երեխայի հետ, կրքի մեջ գտնվող մարդը, վայ այդ իմ երեխան ես հետ կապված եմ, ուրեմն զայրանում եմ,
որոշում էլի նույն ձևի ոնց որ այստեղ կարող է ամեն ինչ ավիրել, այստեղ է, բայց եթե կպան կապվածությունների, այստեղ դե գիտության մեջ գտնվող ամեն ինչ բան զայրանում է։ Հարցից տալիս զայրանում է, խոսեցի զայրանում է, լռեցի զայրանում է, հարաբերվում է զայրանում է, չես հարաբերում զայրանում, այսինքն անընդհատ է զայրանալու, որովհետև գիտության հիմքը դա զայրույթն է։ Եվ առաքինության մեջ զայրույթը, առաքինության մեջ եղած մարդիկ են զայրանում, բայց զարմանում են ճիշտ տեղում, ճիշտ պահին, ճիշտ բաների վրա, որպեսզի հիմնականում չարիքը կանգնեցնեն։ Ու զայրանում են ոչ թե այս վիճակում գտնվող մարդկանց պես կամ այս վիճակին, իրենք արտաքինից թվում է թե զայրացած են, բայց ներսից շատ հանգիստ են։ Հաջորդ պահին, ասենք, այս Պողոսի վրա զայրացել են, Պետրոսը տեղ ոչ մի կապ չունի, մեղք չունի, հանգիստ հաջորդ պահին կարող են վերադառնալ այս մարդու հետ հանգիստ հարաբերությունների մեջ մտնել։ Այդպես ոնց է ասում են երեխեք հատկապես գալիս են, ես էլ որ դպրոցում աշխատում եմ, ես էլ դե ժամանակ դե գիտության գոյավիճակի մեջ է, ես էլ որ ինչ-որ մեկի վրա զայրանում եմ, ամբողջ դասարանի վրա էի զայրանում, կամ տղաս գալիս ասում այսօր ընկեր, չգիտեմ, ով զայրացավ, բոլորիս վրա զայրացավ, բոլորիս բան, ասեմ, բայց դու ինչ-որ բան արել ես, չէ, ասեմ, թե լավ, բայց ես ինչ կապ ունեի, եթե նրա վրա դե արի բացացի, որ բանիկ ջան, եւ այլն, լավ, առաքինության մեջ ուրեմն զայրույթը ինքը նորմալ է եւ այդ ատելության արտանետումը տեղի չի ունենում, այսինքն դիմացինի մարդը չի վնասում։ Հասկացաք տարբերությունները, ու այսինքն տենց չի էլի, որ մարդը եթե հոգևոր մարդ է, առաքինի մարդ է, նա չի կարող զայրանալ, չէ, պետնեղած տեղը ընենց կզայրանա, ու ընենց այդ ինչ-որ սխալ բանանով հախից կգա, որ տեղը տեղի, բայց ճիշտ ձևով։ Հիմա տեսեք, լավ այս բանը դեռ թողնենք, հիմա անցնենք այս զայրույթի, այս չարիքի շղթայի հասկանանք, որը որտեղից։ Տեսեք, ամենասարսափելի բանը, որը հետագայում ծնվում է զայրույթ, դա նախանձն է։ Նախանձի մասին մենք կխոսենք, նախանձը շատ մեծ թեմա է, որ օրգանի հետ է կապված ինչ է լինում եւ այլն, բայց իմանանք, որ ամեն վատ բանի հիմքը դա նախանձն է։ Այսօր որ մենք հայտնվել ենք այս իրավիճակում, այսօր որ մենք ապրում ենք այս նյութական աշխարհում եւ ոչ թե երանելի աշխարհում, այս վատ իրականության մեջ եւ ծնվել ենք այս վատ դարաշրջանում, դա մեր նախանձն է եղել, որ մենք նախանձել ենք ինչ-որ մեկին, որը ավելի լավ վիճակում է եղել, ու հիմա մենք հայտնվել ենք այստեղ։ Տեսեք, նախանձը ծնում է վատ որակներ, այսինքն նախանձ բոլորիս մեջ այս վատ որակները կա, չմտածեք, որ հիմա ես այստեղ պատմեմ, ես այդ որակները չունեմ, կամ ինչ-որ մեկը կարող մտածի, ասի, «Վայ, ես նախանձ մարդ եմ», չէ, բոլորիս է շատ լավ նախանձ են, բոլորիս մեջ են կան այս վատ որակները։ Ուղղակի երբ մարդը աշխատում է իր վրա եւ ռեյկի միջոցով, եւ գիտելիքի միջոցով է աշխատում, նախանձը ոչ թե վերանում է, նախանձը անցնում է անարտահայտ վիճակի։ Այսինքն գիտելիքի ուժով մենք կարողանում ենք այդ նախանձի սսկացնել, հանգստացի տեղն ենք դնում, բայց ինքը չի վերանում։ Նախանձը միշտ մարդու մեջ այդ պոտենցիալ, նախանձելի պոտենցիալ մենք միշտ ունենք։ Տեսեք, բայց ինքը ծնում է վատ որակներ։ Տեսեք, հիմարություն, ագահություն, էգոիզմ, այսինքն այդ եսակենտրոն, չափից ավելի եսակենտրոն լինելը, մոլորություն, տրփանք, վրեժխնդրություն եւ թմրամոլություն։ Սրանք այն բոլոր բացասական որակներն են, որոնք ծնվում են նախանձից եւ դառնում են զայրույթի հիմքը։ Տեսեք, ասազարը ջան, տրփանքը վազիլենիա, ռուսերեն վազիլենիա։ Եվ դառնում է զայրույթի, ուրեմն հիմքը այս բոլոր բացասական որակներն են։ Ու տեսեք, ինչի ցանկությունները չեն իրականանում, որովհետև մարդը ունի այս վատ որակները։ Մարդը հիմարություն է արել, ցանկությունը կիրականանա, չի իրականանա։ Այսինքն ինչ-որ մի բանը հաստատ սխալ է արել, դրա համար ցանկությունը չի իրական։ Հետո ինքը զայրանում է, փոխանակ նա հասկանա, որ կարող է ինչ-որ մի բան սխալ եմ արել, կարող ես
պարզապես հիմար եմ, վերջը, կամ ագահությունը, ինքը շատ էլի սարսափելի որակ է, ագահությունը դա այն կերպն է, այլական գրականության մեջ է ասում, որ ինքը սահմանային, բացասական, բայց սահմանային որակ է, այսինքն եթե ագահության շեմը անցար, էլ հետ դարձի ճանապարհ չկա։ Տես, ասենք որ նայում ենք ինչ-որ մարդ, ինչ-որ բաներ ունի, ասես որ բայց ինչ է անում այդքան է, որ ժողովուրդը մի փոր հաց չի ուտում, մի իսկան տարածություն չի մարդուն պետք։ Անցնում են ագահության շեմը, ու այդ չեն կարողանում հետ դառնալ։ Ու անընդհատ պատկերացնում եք ագահ մարդու մոտ անընդհատ չիրականացված ցանկություններ ու անընդհատ զայրույթ թվում է թե ինքը բան ունի պետք է երջանիկ լինի չէ ագահ է այս շղթան գնաց տեսեք էգոիզմը մոլորությունը այդ վազիլինը տեփանքը այդ վրեժխնդրությունը ինչքան էլի սարսափելի անընդհատ մարդուներ վրեժով ապրող մարդիկ ոնց են անընդհատ զայրացած չէ ու խեղում անընդհատ այդ process-ն է գնում վայ ես ասենց պիտի անեմ ես պիտի այսինքն այդ զայրույթի ալիքի մեջ ու այդ մարդուն ասում ես հանգիստ ասում ես հատկապես այսօր մի զայրացի այդ մարդը ոչ չզայրանա որտեղ քանի դեռ ինքը այս որակն ունի ոնց կարող է չզայրանալ այսինքն միայն այս որակները այսպես թվարկել ու բաները սկզբունքները թվարկել ու անցնել դա տենց չի աշխատում հասկացաք ու տեսեք թմրամոլություններ ինքը վատ որակ է համարում այս թմրամոլության մեջ բոլոր այդ բացասական թմրեցնող բոլոր նյութերի օգտագործումը նույն ծխախոտը նույն խմիչքը ալկոհոլը նույն այդ նյութերը եւ այլն շորամանք դրա մեջ հիմա տեսեք վատ որակները հիմք հանդիսացան զայրույթի մարդը անընդհատ գտնվեց այս վիճակի մեջ ու զայրացած մարդը ինքը դառնում է բռնակալ ամենավատ բաներից մեկը ինչին մենք հիմա ականատես ենք լինում մեր ամբողջ աշխարհը նու հատկապես Հայաստանը հիմա այս բռնության դաշտում է տեսեք ամեն վարքյան հանդիպում ենք այդ բռնությանը տեսեք բռնությունը կոպիտ մակարդակում եւ նուրբ մակարդակում կոպիտ մակարդակում այսինքն մարմնի մակարդակի սա մեր կոպիտ մարմինն է հետո անցնենք են կոպիտ մարմին նուրբ մարմին կոպիտ էներգիաներ նուրբ էներգիաներ արդեն ավելի լավ պատկերացնենք այստեղ մարմնի մակարդակում ներողություն տեսեք ծեծելը բռնաբարելը եւ սպանելը սրանք բոլորը կոպիտ մակարդակում կատարվող բռնություններն են այստեղ սպանության մեջ ոչ թե միայն մարդասպանությունն է տեսեք գրել եմ սպանել այստեղ կարող է չէ գրել մարդասպանություն չէ ցանկացած կենդանի էակի հանդեպ գործած այդ բռնությունը դա համարվում է սպանություն տեսեք այստեղ շատ վառ սպանության, այսինքն այդ կոպիտ բռնության ձևը մսակերությունը, որ հիմա, եթե մի քիչ երկար չեմ խոսելու դրա մասին, դրան առանձին թեմա ենք, առանձին օր ենք տրամադրելու, հատկապես հայերիս մոտ դա շատ ցավոտ թեմա է եւ կպնել այդ թեմային մի քիչ նույնիսկ վտանգավոր է, բայց գիտելիք է ուսումնասիրել պետք է անպայման դրան մենք անդրադառնանք, այսինքն տեսեք, մարդը իր ցանկությունները բավարարելու համար, տեսեք, չիրականացված ցանկություններ, զայրույթ է, կատախած վիճակում գնամ, սպանեմ, արյունը խմեմ, չէ՞, այդ մարդիկ եք ասում, այ արյունոտ մի քանի ժամ նկարագրում են, այ միսը որ 10 րոպե փեցի, ոչ թե 15 րոպե փեցի, արյունը մնաց մեջ, տեսեք ինչ հաճիկով ներկայացնում են, ինչ հաճիկով հետո միսը ուտում են, ու տեսեք ինչ է տեղի ունենում։ Մենք անընդհատ մեր մեջ ենք մտցնում այդ սպանության էներգիան։ Ու դրա համար էլ մենք այդ կարևոր չի որ այդ հիմա լսողը կամ հենց դուք կարող եք ասեք, բայց մենք ոչ մեկին չենք սպանում, չախոսում է սա աղջիկը։ Ես ոչ մեկին չեմ սպանել, կապ չունի սպանել ենք թե չէ։ Սպանված այդ դիակի մեջ այդ ամեն ինչը կա այնտեղ դիակաթույն,
կա զայրույթի էներգիա, որը կոչվում է իմպերիում, ու մենք դա ուտում ենք հաճույքով։ Ու տեսեք հենց այդ ամեն ինչը, որ սպանեցի բռնությունից հետո մեղք հեսա դա քննարկենք, այստեղ կարևոր բաներից մեկը, որ մեր օրգանիզմը սկսում է հիվանդանալ։ Այդ ծանր, այդ մահվան էներգիան մենք ամեն օր ներմուծում ենք մեր օրգանիզմ։ Հետո ասենք, վայ չենք հիվանդ, վայ չեմ սենց վատ զգում, վայ չեն մտքերս սենց վատ, ինչի լավ էմոցիաներ չունեմ, որտեղից ունենանք, որոնք մահվան այդ կործանիչ էներգիան մենք կերանք։ Անընդհատ սենց որ ասում եմ մտավ ու տեսեք այդ դիակաթույնը հատկապես լարթում սկսում է կուտակվել, որտեղ անցնում է միանգամից արյա մեջ, արյունը գնում է լարթում պիտի մաքրվի, այնտեղ այդ կուտակվում է, դրա համար էլ այդ զայրույթային շատ մսակերները շատ կատաղած են, չէ, ագրեսիվ են լինում, այդ ագրեսիան այդտեղից է ծնվում նաև։ Կամ ասենք այդ իմպերիումը, որը այդ զայրույթի թույնը սենց սև մրուրի պես, այն ջութի պես, այսինքն նստում է նյարդաթելերի վրա։ Պատկերացրեք այդ նյարդաթելերը ինչքան շատ են ուղեղից, ողնուղեղից գնում են, որ բոլոր օրգաններին կարողանան եկավեն, ու սենց բոլորը պատված են այսինքն սև այդ նյութով, այսինքն նորմալ չի կարողանում աշխատել։ Տեսեք ինչն է հետաքրքիր։ Վերջին կտոր կերած մսից այդ դիակաթույնը դուրս է գալիս 3 տարի հետո։ Դες այսօր դադարեցի ուտել 3 տարի հետո նոր մաքրվում։ Պատկերացնեք դա ոնց է մտնում ու տեղավորվում մեր օրգանիզմում։ Կամ այդ իմպերիլը ինքն իրեն չի մաքրվում, այլ իմպերիլը մաքրվում է միայն ինչ որ էներգետիկ տեխնիկաների եւ հոգեվոր գիտելիքի, հոգեվոր ուժի միջոցով։ Այսինքն ինքն իրավ իմպերիլից չի մարդը ազատվում։ Ու տեսեք, դրա համար էլ հոգեվորով զբաղվող մարդը ինքն իրեն առողջանում է, ասում ոնց առողջացավ, որտեղ ամենավատ թույները դուրս եկան, այստեղ, այս կետում, ռեյկին իհարկե շատ մեծ գործ է անում, մենք անցյալ անգամ խոսեցինք, չէ՞, թունազերծման մասին, դետոքսիկացիայի մասին, այդ թունազերծումը ռեյկիով, հենց այդ պարզ այդ տեխնիկա, որ մարդը ամեն օր անում է, նույնիսկ մսակերը, ինքը ոնց որ ամեն օր իր օրգանիզմը մաքրում է, թունազերծման ժամանակ եւ իմպերիլն է դուրս գալիս եւ դիակաթույնն է դուրս գալիս։ Եվ ասեմ, որ մենք երբեք միս էի ուտում, ռեյկիով զբաղվում էի, բայց դեռ միս էի ուտում, որովհետեւ դեռ օրգանիզմս այդքան չէր մաքրվել, եւ մեզ մոտ եկավ մեր ուսուցիչ Աշոտ Աղաբաբյանը, եւ մենք պետք է պարապել մեզ հետ Ագնի յոգա, պետք է պարապել լոգիկա, եւ ասեց եկավ մտավ, մենք ռեյկի վարպետներով էինք, հետաքրքիր խումբ էր ձևավորվել եւ մեզ հետ արդեն պայմանավորվել ենք, որ մի տարի պիտի պարապենք, ասեց, «Վայ, ես ինչ մաքուր եք, երևում է, որ դուք մեզ միշտ չեք ուտում, ես ինչ մաքուր էներգիա, ես ինչ լուսավոր եմ», ասի, «Բայց մենք միս ենք ուտում», ասեց, «Ոնց, դուք ռեյկիստ եք ու միս եք ուտում», ասենք, «Հա ուտում ենք», ասեց, «Կներեք», չնստեց անգամ, չուզեց նստել, ասեց, «Կներեք, հա, զգացվեց, որ դուք շատ մաքուր եք», ես չմել ասեց, «Այ տան աշեններ, այստեղ ռեյկի եք անում, այնտեղ գնում եք միսն եք ուտում», ու դեռ ես իրականացրեցի, որ իսկապես այդ ժամանակ ես այդ ամեն ինչը չգիտեի, որ իսկապես ռեյկին մաքրում է այս բռնության այդ էներգիան ինքը հանում է դուրս է գալիս։ Իհարկե նա հրաժարվեց մեզ հետ պարապել, դե մենք հետ արագ եւ կազմակերպված հրաժարվեցինք մսից։ Հետաքրքիր է այդ մսից հրաժարվելն է գիտակցության հետ կապված։ Դա է պիտի արհեստական ձևով, «Վայ, ես այսօր մտածեցի միսը չկերա», չէ, դա գիտակցաբար ինքը իր ժամանակն ունի, էլի։ Առաջի պահին մարդը որ լսում է շոկ է ապրում, հետո գիտելիքի հիմքի վրա, վերջը ամեն մեկի մոտ մի ձևով է ստացվում։ Դա իհարկե ռեյկի հետ կապ չունի, ասեմ ձեզ, բայց ինչ է անում այստեղ ռեյկին այնքան է օրգանիզմը մաքրում, որ մարդը ինքնաբերաբար օրգանիզմը այդ մահվան էներգիան էլ չի ուզում։ Պատկերացրեցի, ինչի համար սենց մանրամասն ասեցի։ Հիմա տեսեք, իսկ նուրբ մակարդակի վրա բռնությունը, որը էլի մենք հիմա անմիջապես դրա ամենաբարձր կետում ենք ամբողջ աշխարհը, նուրբ մակարդակի բռնության ենք ենթարկվում, ամբողջ մարդկությունը մի քանի հոգու կողմից ենթարկվում է այս նուրբ
բռնությանը, մտքի մակարդակով մեզ հրանցնում են, մեզ ծրագրավորում են, մանիպուլյացիայի են ենթարկում, այսինքն շահարկման է ենթարկում մեր ազատ կամքի իրավունքը, որ այդ չիպիզացիան, այդ բոլոր ծրագրերը, այդ ինֆորմացիոն աղբյուրների միջոցով այդ ինֆորմացիայի հոսքը, դա ինչ է անում, դա անմիջապես մտքի մակարդակում տեղի ունեցող նուրբ բռնություն է։ Պատկերացրեցիք, եւ մենք հիմա այս ցավոտ կետի վրա ենք։ Ինչով կավարտվի, դե պարզ չի։ Հիմա տեսեք, բռնությունը ինքը անպայման ծնում է մեղքեր։ Տես գրված է, մեղքերի բեռ։ Մի մեղք չի, երկուս չի, ցանկացած բռնություն եւ նուրբ եւ կոպիտ մակարդակի վրա բերեց մեղքերի։ Ու տեսեք մեղքերի բեռ ճակատագիրը դառնում է շատ ծանր, մարդը ծանրանում է, եթե նույնիսկ ինքը ինչ որ չափով Չնայած կյանքում հնարավոր չի թեթև ճակատագիր է ունեցել, եթե նա գտնվում է զայրույթի մեջ բռնության դաշտում, ինքը անպայման ճակատագիրը ծանրացավ, վերջ, մեղքերը գործեց։ Ու այստեղ, տեսեք, մեղքերի ճակատագիրը ինչ է դառնում, ինչ է իրենից սկսում ներկայացնել։ Մեղքերի, տեսեք, չակերտավոր բեռնա փոխադրում կյանքից կյանք։ Ուրիշ բան չկա։ Այսինքն անընդհատ այլ մի մեղքը գործեցինք, մյուսը գործեցինք, դա չմաքրվեց, այդ գնաց ճակատագրի կյանքից կյանք տարանք, ճակատագիրը ծանրացավ եւ ապեն ծանրադառնուց հա այստեղ այս եմ արել, տեսեք այստեղից մեղքերից հետո գալիս է նախանձի մի նոր ալիք։ Ու այսպես անընդհատ այս նյութական աշխարհում այս պտույտը անընդհատ դնում է։ Տեսեք շղթան փակվեց։ Շղթան փակվեց ու սրանից ոչ թե ելք չկա։ Սովորական մարդու համար ելք չկա։ Տեսեք ճակատագիրը ասում են ծնվեց, հաջորդ կյանքում ծնվեց, մի քիչ այդ գաղափարները դժվար հասկանալի մարդկանց համար, բայց Չարենցյան տողերը, ես եկել եմ դարերից ու գնում եմ հաղթական դեպի դարերը, նորից դեպի պայծառ ապագան։ Այդ հենց պարզ չի, ապագան պայծառ է, թե պայծառ չի։ Պայծառ ապագան որն է, երբ որ այս կապերի ինչ որ մի կետում այդ չարիքի շղթան կտրվում է։ Հենց չարիքի շղթան կտրվեց, ուրեմն ապագան դառնում է պայծառ։ Դարերից եկել էր, դարերից այս մեղքերը ծանր, մեղքերը բերել էր, մենք ոչ մի լավ բան մեր հետ չենք տանում։ Մեղքերը այնքան շատ են, այստեղ են նստած բոլոր մեղքերը, այնքան շատ են, որ այդտեղ լավ բանի հնարավոր չի, եթե մենք ծնվել ենք այս դարաշրջանում, այսինքն այս կալի յուգայում, այս դեգրադացիայի դարաշրջանում, ուրեմն ամեն մեկս ունենք մեր մեջքի հետևում մեղքերի սենց, չգիտեմ ինչ բեռ, որի հլա այս մի կյանքում մի մասն է արտահայտվում, այդ ճակատագրի մեջ մի մասն է արտահայտվում, տեսեք ասում են ճակատագրի անիվ, չէ, այդ կալիսով արտումի, ինքը ճակատագրի անիվ է կոչվում, ու դա պատահական չի, որ անիվ է կոչվում, որովհետև այս մեղքերը դրվում է մի հատ անիվի վրա, ու այդ անիվը սկսում է գլորվել կյանքից կյանք, գնաց, հավաքեց, այդ անիվը ժանգոտում է, անիվը փչանում է, բայց միևնույն է մեղքերը շատանում, ու այդ պայծառ ապագայի կետը այդ է, որ տեսեք, ինչ որ մի կետում մարդը որոշում է, չէ, ինքը գիտելիք պետք է նստի ստանա, ինչ է իրենից ներկայացնում նախանձը, ու սկսի ինքնին վրա աշխատել, կամ այստեղ վատ որակների վրա սկսի աշխատել, որպեսզի զայրույթից ազատվի, կամ ես հրաժարվում եմ բռնությունից, վերջ, ես որոշում եմ, որ եւ նույն մակարդակում, եւ կոպիտ մակարդակում ոչ մեկի վրա այդ բռնություն չեմ գործադրելու, եւ տեսեք, մեղքերից սկսում է ազատվել, մեղքերից ազատվեց, այդ նախանձները մարդու մեջ ազատվում, եւ այստեղ, երբ որ մարդը արդեն սկսում է իր վրա աշխատել, տեսեք ինչ հետաքրքիր բան է տեղի ունենում, մարդը
այդ բռնությունից ազատ վիճակը, եկանք ենթադրենք հասել ենք բռնությունից ազատ վիճակի, այս չկան մեղքեր եւ մարդը կամած ձեռք է բերում այդ ճշմարտացիության որակը, որ այդ մեղքերը չկան, մի քիչ սկսում է մտածել, այդ ճշմարտացիության որակը օգնում է, որ մարդը նախանձից ազատվի, ինչ է նշանակում ճշմարտացիության որակ, այսինքն մարդը միացից նստում է, սկսում է մտածել, դե ես մարդը եթե հարուստ է, օրինակ, ուրեմն ինքը ինչ-որ մի ջանքեր է, չէ, թափել, որ հասել է այդ հարստության, հասել է այդ վիճակին, կամ նայում ես, տեսնում ես մարդը ենթադրենք ծնվեց լավ ճակատագրով, այդ լավ ճակատագիրը հենց այնպես մարդը չծնվեց լավ ճակատագրով, այդ լավ ճակատագրի ջանքերը այս կյանքում չեն երևում, դրանք նախորդ կյանքում են, ուրեմն այդ մարդը շատ չարչարվել է, հիմա ինչ գնով, ոնց, այսինքն ինքը այնտեղ ներդրում ունի, ու ծնվել է ենթադրենք լավ կարմայով, լավ ճակատագրով, այսինքն նախանձել իրականում պետք չի, հեշտ է դա ասելը, բայց իրականացնելը իհարկե դժվար է, և այդ ճշմարտացիության որակը նաև նա է, որ պիտի հասկանանք, որ ամեն ինչը, ինչ մենք ունենք, դա Աստված է տալիս, դա տիեզերքն է տալիս, բոլոր էներգիաները, ինչը որ մենք ունենք, դա կլինի նյութական էներգիան, դա կլինի հոգևոր էներգիան, ամբողջ նյութական աշխարհում գործող բոլոր էներգիաները, միստիկ էներգիաները, նույն ռեյկին, այդ ամեն ինչը Աստված է տալիս, դա աստվածային էներգիան է։ Եվ մենք պիտի հասկանանք, որ եթե Աստված որոշել է, որ ինձ հիմա այս կյանքում այս պիտի տա, ուրեմն դա է ճիշտ, ասում են ճակատագիրը, դա Աստծո լուր վերաբերմունքն է մեր մասին։ Ու առաջի անգամ, որ իմ հոգևոր ուսուցիչը այդ նախադասությունը ասեց, այնց սիրեցի այդ ճակատագիրը, այդ քարտեզը, այդ հաշվելը, այդ ընդհանրապես այդ ամեն ինչը հասկանալը ավելի ես հասկանում, ասում ես, քանի մի հատ տեսնեմ, ես էս ինչ ճակատագիր եմ, Աստված իմ մասին ինչ կարծիք ունի, այնտեղ որ նայում ես, տեսնում ես մի հատ վարկանք, ասում ես, ոյ, այդտեղ անպայման գործում է այս շղթան, ու այդտեղ բնականաբար այդ վատ որակներն են կենտրոնացել, ու դրա համար մենք ծնվել ենք այնպիսի օր, որ այդ մոլորակները ունենան վատ դիրք եւ մեզ տան վատ ճակատագիր։ Պատկերացրեցի։ Եվ այդ ճշմարտացիությունից հետո միայն մարդը հասնում է զայրույթից ազատ վիճակի։ Տեսեք, զայրույթին հասանք վերջապես, բայց հələ տեսեք ինչքան որակներ մարդը պիտի ձեռք բերի, որ կհասնի զայրույթից ազատ վիճակի։ Ու երբ որ մարդը արդեն հրաժարվում է զայրույթից, ոչ թե հրաժարվում է զայրույթից, սկսում է կառավարել, հասկանում է, որտեղ զայրանա, որտեղ չէ։ Պատմեմ, ուրեմն մեզ մոտ գալիս էր մի մարդ, աղջիկները կհիշեն, ուրեմն սեանսից մի 10 սեանս ստացավ, ու դեռ սեանսները պիտի շարունակվեն, եկավ շատ զայրացած, այն հանգստացել էր ընտնել, հետո եկավ զայրացած, ես էլ չեմ գալու ձեր ռեյկի սեանսների, ասացինք, բայց ոնց որ թե վատ չէի, ինչ է պատել, այնքան եմ հանգստացել, ասում եմ, դադարել եմ զայրանալ, ասում ենք, վայ, մենք ենք, վայ, ինչ լավ ենք, որ դադարել ենք, հոս թե ասում եմ, ես ինչ եք անում դուք ինձ ասում եմ, պետք անին եմ զայրացած մանգաբում, չի կարողանում էր զայրանալ, ու հրաժարվեց, ու դերից շատ դեպքեր են եղել, ասում եմ, անջատում եք ինձ, այ մարդ չենք անջատում, վատից հա, անջատում ենք, բայց դե մի քիչ է ջանք թափեք, որ լավին միանաք, այդ պրոցեսն ենք գնում էլի ռեյկի մեջ շատ հետաքրքիր ձևով երկար տարիների փորձ ունենք մարդկանց հետ աշխատել ենք ու ասենց մեր աչքի առաջ տեսնում ենք էլի որ ռեյկին ինչ է ընդամենը 10 սեանսից մարդու մոտ է զայրույթը որտեղ լյարդը սկսում է նորմալ աշխատել աչքի վրա աշխատում ենք լյարդի վրա աշխատում ենք այնտեղ վիբրացիաները փոխվում են մարդը սկսում է քիչ զայրանալ չէ դա վատ է դա կարող է զայրանալ ոնց հանկարծ կարող է երեխեն մի այդքանի ճիշտ ստից բան անի, բա ես ոչ չզայրանամ, որ հաստատվեմ, ինքնահաստատումս ունենամ, լավ։ Տեսեք, զայրույթից հետո մի շատ հետաքրքիր պրոցես է մարդու մոտ սկսվում, մի միջանկյալ փուլ է գալիս, հետո նոր գալիս է, հատկապես այսօր մի անհանգստացիր կհասնենք, մյուս դասին կքննարկենք այդ հաջորդ սկզբունքը,
զայրույթից հետո գալիս է հետաքրքիր ինքնահրաժարում, որը էլի աստվածային որակ է, որը մարդու մոտ սենց այսինքն մի վիճակը թելադրում է ինչ-որ որակ, որակը ձեռք բերվեց, հաստատվեց մարդը դրա մոտ, ինչ-որ մի հատ վիճակ է սկսում, հետո այդ վիճակը նորից ինչ-որ մի որակ է բերում, այս ինքնահրաժարումը։ Ինքնահրաժարումը, տեսեք, ռեյկին իսկապես մարդուն բերում է այդ վիճակից, ինչ է նշանակում ինքնահրաժարում։ Մարդը սկսում է հեռանալ վատ շփումներից։ Ու շատ հետաքրքիր ձևով, այստեղ մարդիկ կան, որ սենց բազմանշան, գլուխները այսպես տմբացնում են, որովհետև իրենց կյանքում հենց այդպես էլ եղել է, իմ կյանքում էլ է այդպես եղել, որ եւ ես անպայման զգուշացնում եմ այն մարդը, որը նոր պիտի ռեյկի ստանա, անպայման զգուշացնում, ասեմ, տես, ռեյկին ինչ է անելու քո կյանք, այն վատ շփումները, որը դու ունես, ու չես էլ գիտակցում, որ դրանք վատ շփումներ են, այդ վատ շփումներից դու հրաժարվելու ես, դա ռեյկին է անում, շատ հետաքրքիր ձևով, նույնիսկ մարդը չի հասնում գիտակցել, որ դա իր համար վատ շփում է, մենակ իմ կյանքում էլ է այդպես եղել, հենց ռեյկի ստանալու ընդհանրապես նույնիսկ այդ 21 օրվա մեջ, որ հələ 21 օրը ռեյկիից հետո մարդը հատուկ ինքնամաքրման process է, էլի անցնում այդ 21 օրը, ցենց ակտիվանում են այդ process-ները եւ այլն եւ այլն։ Այդ 21 օրվա մեջ իմ կյանքից ինչ-որ մարդիկ սկսեցին հեռանալ, սկսեցին ինձ հետ ուղղակի չշփվել։ Ու ես ինձ դե պատկերացրեք, այս գիտելիքը չկա, այս ամբողջ գիտելիքը չկա, միայն ռեյկին կա։ Ու դու ինչ-որ ռեյկի ստանում, ցենց էյֆորիայի մեջ ես, որ լավ է ռեյկի, բայց ինչ մարդիկ սկսում են քեզ չբարևել, մարդիկ սկսում են քեզ չշփվել։ Ու մի անգամից զանգ վարպետին։ Այ վարպետ ջան, ես ինչ անելու բաներ, հենց ռեյկի ստացա, ես ինչ բանը սկսվեց, այն ինչ հանգիստ, շատ լավ է, ուրեմն ռեյկին մաքրում է քո շուրջը, այսինքն դու էլ հələ գիտակցաբար չես անում, բայց մաքրվում ես վատ շփումներից, որովհետև ասեմ, այստեղ մի փոքր կատակով ներկայացրեցի, բայց այստեղ շատ կարևոր է այդ վատ շփումներից հրաժարվելը, որովհետև մեզ հայերիս մոտ շատ ցավոտ է դա դրված, որովհետև այն մարդը, որը վերցնում է ինչ-որ մի պրակտիկա ու սկսում է ինքն իրենով զբաղվել, մի անգամից սկսում են նրանք պիտակավորել։ Անջատված է, տարօրինակ է, ինչերով զբաղվում, աղանդավոր է, հա, ու էլի տարբեր պիտակներ։ Այստեղ, հա, անջատված է, որովհետև անջատվել է արդեն քեզանից, քո այդ դարդից, քո հոգսից, քո այդ բոլոր վատ որակներից, քո էգոիզմից, հա, ուզում է անջատվի, հա, տարօրինակ է, որովհետև ինչ-որ փոխանակ նստի ամբողջ օրը սուրճ խմի ու բամբասի, ինչ-որ գիրք է կարդում, ինչ-որ բանով է զբաղվում, հա, դա տարօրինակ է, դա նորմալ չի, չէ, որտեղ իր կոմֆորտի զոնայից այդ մարդը դուրս է եկել, ու սկսվում է այդ պիտակավորումը, նույնտեղ բնականաբար, ու սենց ագրեսիվ են շատ վերաբերվում այդ մարդկանց, դա էլ է նորմալ process, եթե այդ process-ը գնում է, պետք է հասկանաք, որ օփոքին գործ է կարել, դուք ռեյկի process-ի մեջ եք, որ այդ մարդիկը տենց ռեակցիա են, էլի տալիս, դրա համար պետք է հանգիստ թողնել ու իսկապես գնալ ինքնահրաժարման, որ հա, ես այս մարդուց, ոչ թե ինչ-որ վատ բաներով, հա, ես հրաժարվում եմ այս շփումից, եթե այս շփումը ինձ չպիտի բերի գիտելիքի, եթե այս շփումը չպիտի բերի իմ երջանկությանը, իմ հերանությանը կամ ես եթե այդ մարդը հրաժարվում է իմ ծառայությունից, անպայման չի, չէ, որ այդ երանություն լինի այդ շփում, իմ այդպիսի շփումներ չկա, հա, այսինքն հա, ես հրաժարվում եմ այդ շփումներից, ու տեսեք դրանից հետո գալիս է հանգստությունը, այդ տեսեք հիմա այնտեղ մի կարուսույն ասում է, հատկապես այսօր մի անհանգստացիր, ոնց չանհանգստանամ, եթե ես զայրանալու պատճառները չգիտեմ, ես չեմ աշխատում ինձ վրա, ես էլ ոնց պիտի չզայրանամ, ես ոնց պիտի հանգստանամ, այսինքն, տեսեք դա արդեն ռեյկին չի տալիս, դա արդեն տալիս է այդ արյական գրականությունը,
որ այդ գաղափարախոսությունը, այդ ճիշտ գիտելիքները, այդ սուրբ գրվածքներին, որ ամեն ինչը մանրամասն գրված։ Տեսեք, ասում են սուրբ գրվածք, մտածում ես այնտեղ ինչի մասին չէ՞ պիտի գրված լինի։ Սուրբ գրվածք զայրույթ, բռնություն։ Այսինքն մեր ներսը ամբողջ այդ սուրբ գրվածքները արածիների այդ մարդու այդ հոգու հոգեբանությունն են ուսումնասիրում եւ այդ հոգու հոգեբանությունն ուսումնասիրել ու ձեռքին ունենալ ռեյկի դա դառնում է մի շատ գեղեցիկ փունջ այնպես որ սիրելիներս ցանկանում եմ ձեզ ինչ ցանկանամ առանց զայրույթի կյանք առանց բռնության կյանք մեղքերից ազատվելու հնարավորություն, վատ որակներից ազատվելու հմտություն։ Տեսեք, այնտեղ գրել եմ գիտելիք պլյուս մանտրա, մանտրաների մասին մենք խոսենք։ Մանտրան ուղղակի համարվում է այդ աղոթքի թագուհին, աղոթների թագուհին մանտրան է սանսկրիտ բառերով աղոթքներն են։ Եվ իսկապես կան աղոթքներ, տեսեք, օրինակ ռեյկին ճիշտ է, այդ վատ որակները վերացնում է, բայց այդ կապերը ինքը չի կտրում։ Այսինքն շատ ուժեղ բաներ են պետք, այն բարձր հոգևոր իրական գիտելիք, մեր կյանքի մասին, մեր ներսի մասին, մեր թերությունների մասին, մեր լավ որակների մասին, այդ դա է իրական գիտելիքը, ոչ թե ինչ-որ հերվում ինչ-որ մի հատ պրոցես է, որը մեզ հետ կապ չունի, չէ, հենց մեր ներսի պրոցեսների մասին գիտելիքն է կոչվում, իրական հոգևոր գիտելիք, ու այդ մանտրաները, որոնք միանգամից այն որ ասում են կարման ջնջում է, մաքրում է, այդ ամեն ինչը մաքրվում է ու մարդը գալիս միայն հաստատվում է առաքինության էներգիայի մեջ գործող միայն այդ զայրույթը, որ ունենի է դա որպես պաշտպանություն։ Հա, մի բան էլ մոռացա ասել, դա էլ ասեմ ու վերջացնենք։ Այստեղ բռնությունը որ կա, բռնության տեսակ կա, հա, դա այս մոռացել եմ գրել։ Բռնության տեսակ կա, որը բռնություն չի համարվում։ Եթե դա արվում է պաշտպանության նպատակով, մի քանի կետեր են, հայրենիքի պաշտպանության համար արվող բռնությունը դա բռնություն չի։ Ընտանիքի պաշտպանության համար արվող բռնությունը բռնություն չի, երեխաների այդ տարածքի, ասենք, տեսեք մեր հայրենիքի համար տարածքն է, այնտեղ երբ որ քաղաքը հրդեհում են, ու մարդը բռնություն է բանանում ու կարող է նույնիսկ սպանել, տեսեք, այդտեղ ոչ միայն ծեծը եւ այլ, այն նույնիսկ կարող է սպանել։ Դա բռնություն չի, ու դրա համար մարդը մեղք չի գործել, դա չի համարվում, որ մարդը մեղք է գործել։ Այսինքն ինքնապաշտպանության համար արած բռնությունը դա մեղք չի։ Այնպես որ սիրելի ժողովուրդ, հեռու լինենք բոլոր տեսակի մեղքերից, հանգիստ լինենք, խաղաղ լինենք եւ ունենանք այդ կուլտուրան նաեւ եթե զայրանում ենք ճիշտ զայրանանք եւ կարողանանք դա տրասֆորմացիայի ենթարկել։ Այսօր այսքանը։